Օգոստոսի 30-ին Հայաստանի Հանրապետության գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում տեղի ունեցավ արձակագիր Սամվել Սոկրատյանի «Քաջնազարը և իր թիմը» գրքի շնորհանդեսը։ Սամվել Սոկրատյանի կենդանության օրոք տպագրվել է միայն Արուծի Տարազով գիրքը, սակայն նրա մահից հետո հոր գրքի տպագրության գործով սկսել է զբաղվել դուստրը Մայնե Սոկրատյանը։ Ստացվել է այնպես, որ գրեթե յուրաքանչյուր տարի ընթերցողի սեղանին է դրվել Սամվել Սոկրատյանի մի նոր գիրք։ Ես շատ հպարտ եմ, որ այսպիսի հայր ունեմ։ Ես ուրախ եմ, որ կարողանում եմ իր գրքերը տպագրության հանձնել։ Դեռ շատ գործ ունեմ անելու, պատրաստվում եմ իր 90-ամյա հոբելյանին։ Ինքը հզոր առակաբան էր։ Ցավոք սրտի իր կյանքի վերջի տարիների ընթացքում ըստ արժանավորինս մենք չկարողացանք գնահատել իրեն։ Եվ այս գրքույկները, որը այսօր հրատարակում է իր դուստրի, այսպես ասած, նաև նախաձեռնությամբ, ես պիտի շնորհակալություն հայտնեմ արժանավոր զավակին, որ այդպես մտահոգությամբ այդ աշխատանքները իրականացնում է։ Սամվել Սոկրատյանը կենդանության օրոք վայելել է գրչընկերների և գրականության մոտ գտնվող մարդկանց սերն ու հարգանքը։ Շատ առատաձեռն մարդ էր, հյուրասեր մարդ էր, ինքը այն հին ժամանակներում սովետ խորհրդային շրջանի գինի ուներ իր նկուղում, պետական շենքի ներքևում նկուղ ուներ, հրավիրում էր բոլորին, Մհեր Բերյանյանին, Նորիկ Սաֆարյանին, Ռազմիկ Պողոսյանին, ինձ, մյուսներին, հավաքվում էինք, զրուցում էինք, հետո Շիրազն էր նրան այցելում հաճախակի, 50-ամյակի ներկա էր Հովհաննես Շիրազը, նրանք շատ մտերիմ էին գրական իրենց կապերով, 50-ամյակին ես էլ եմ մասնակցել, լուսանկարվեցինք, Շիրազը բանաստեղծներ կարդաց, համադայություն արեց, մի խոսքով շատ կոլորիտով, շատ համով, հոտով բան, մարդ և գրող էր։ Մեծ պատիվ ունեմ շփվելու մոտիկից, դռները միշտ իրենց բաց են եղել, արվեստագետ հասարակության նկարիչներին, գրողներին ինքը կարողացել է իր շուրջը հավաքելու, իր բարի խորհուրդը, իր խոր խորհուրդը տալու։ Սամվել Սոկրատյանը Վանաձոր քաղաքի հայտնի առակագիրներից էր, նրա առակները այսօր էլ բարձր է գնահատվում գրական աշխարհի ներկայացուցիչների և ընթերցողների կողմից։ Որպես առակագիր ոչ միայն, ասենք, տեղային մեր Վանաձորի մասշտաբի գրող էր, այլ նաև ժամանակի և հիմա էլ ունի նա առակներ, որ ես իմ կարծիքով համաշխարհային, ասենք, առակների շարքին կարելի է դասել, Էշնու Դդումը և մի քանի այդպիսի բաներ, թեկուզ մի 2-3 ստեղծագործություն, արդեն բավական է, որ գնահատենք մենք նրա տաղանդը։ Սամվել Սոկրատյանը շատ բաց անձնավորություն էր և մեծ խնդիրներ էր ունենում իշխանությունների հետ, կոմունիստական հասարակարգում, որովհետև իր առակները մեծ մասամբ վերաբերում էին պաշտոնյաններին, պաշտոնյանների թերություններին, կոմունիստական հասարակարգի թերություններին, բնականաբար նրանց հետ խնդիրներ պետք է ունենար, չնայած ասեմ, որ ի տարբերություն այլ գրողների Սամվել Սոկրատյանի նկատմամբ որևէ միջոցներ չեն ձեռնարկվել, որևէ հետապնդումների ինքը չի ենթարկվել։ Առակագիրը իր ընկերների և հարազատների հուշերում այսպիսին էր. Հայրս ինձ համար եղել է իդեալ կերպար, տղամարդու իդեալ կերպար։ Ես իրենից շատ խելացի խորհուրդներ եմ ստացել, շատ բարի, շատ ազնիվ։ Անդադար արվեստանոց էր գալիս, ուրախանում էր, որ խաչքար էի տաշում ես, մասնակցությամբ քանդակործ էր, նոր սկսել էի խաչքար տաշել, ու հիշում եմ, որ բանաստեղծություն մի անգամ բերեց ինձ, ցույց տվեց, սկսում էր կտկտում է մուրճը, քարին, ու շարունակում էր ինչ-որ մամալվում, դարը, դարին, շատ հետաքրքիր ձևով, ու այդ ժամանակ նաև մի միտք հղացավ, ուրեմն Սամվել Սոկրատյան, ես այն ժամանակ գեղագիտական կենտրոնի տնօրենն էի, ասավ, այ Բոգդան, մի դաշնամուր ունեմ, վեր նվիրեմ երեխեքին էլի, ուրախությանս չափ չկար, պատկերացնում ես, սուրտը մութ տարիներին մեկ էր ինչ-որ մեկը քեզ դաշնամուր է առաջարկում, մեծ ուրախությամբ ընդունեցի, գնացինք, ընկերներով հավաքվեցինք, մեքենան դրեցինք դաշնամուրը ու բերեցինք գեղագիտական կենտրոն։ Հիշողություններս գեղեցիկ են, փառք ու պատիվ Սամվել Սոկրատյանին, միշտ կարողանանք հիշել նրան։ Երկու լավ առակագիր ունենք, Սամսոն Բեկչյանը և Սամվել Սոկրատյանը։ Եվ միշտ, որ հանդիպումների են գնում, քանի որ առիթնե մի փոքրիկ հուշ պատմեմ, նորայրը մեր սիրելի երջանկահիշատակ ներկայացնում էր բոլորիս և ասում էր,
շատ խոսեցինք պատերազմից, եղերնից, բանաստեղծություններ կարդացինք, իսկ այժմ մի քիչ ուրախանանք, լսենք Սամվել Սոկրատյանի առակները իր կատարվան։ Հաճելի ժողովուրդ է ընդունում։ Գրքի շնորհանդեսի ընթացքում Սամվել Սոկրատյանի գրչընկերները կիսվեցին Քաջնազար և իր թիմը գրքի տպավորություններով, ինչպես նաև ներկաների հետ կիսվեցին հուշերով։ Շիրազի հետ զրույցներից մեկում Սամվել Սոկրատյանը մի ռիսկով ինչ-որ բան է հրատարակված լինում, Շիրազն ասում է զգուշ եղիր, գրքիդ քարկը գցես։ Ախր հիմա ռիսկով բաները չեն ընդունվում, սովետական միությունում ներում չկա։ Ասում է, իսկ դու բա ինչի չես վախենում, Շիրազ։ Ասում է, ախր իմ հետևից կանգնած է 3 միլիոն Հայաստանը, մի այդքան սփյուռքը, հսկայական բազմության մի մեծ ժողովուրդը կանգնած։ Ասում է, լավ, դու էլ իմ հետևից ես կանգնած։ Հանդիպման ընթացքում ներկայացվեցին հատվածներ վերջին տպագրած գրքույկից։ Քաջնազարին ես դաշնակից, հաղթած կրվին ես մասնակից, այնպես ուժգին վրա տվինք, որ թշնամուն ջարդինք, փշրինք, որն էլ փախավ այստու այն կողմ, մտավ ժայռից Էշպերուգոմ, հաղթանակը կատարյալ էր, ու ավարտն էլ շատ բարևեր։ Գրքի շնորհանդեսին ընթերցումներից զատ գրքի տպագրությունը իրեն ձևով շնորհավորեցին վանաձորյան մշակույթի ճանաչված դեմքերը։ Մի նոր քաղաք տեսան ժամի սիրահար, բնակիչները հայ, մոտ 20,000, իրենք սնուն չունին ապրելու համար, յոթ հատվան պենշինել, խելքի Հետագայում նախատեսվում են նաև Քաջնազար և իր թիմը կատակերգությունը բեմադրել Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Մարինա Անդրեասյան, Վահագն Վարդանյան, Միքյա Ռուստաընկերություն։